Արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը, Ազգային ժողովի պատգամավոր Արթուր Հովհաննիսյանը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյանը, Արագածոտնի մարզպետը Սերգեյ Մովսիսյանը։ Պարոն Սիմոնյան, ժողովրդավար երկրում մեզ չեն թողնում առաջ գալ եւ հարցեր տալ։ Խնդրում եմ կգաք։ Ի որ կանոնները, տիկին Գալյան։ Որ կանոնը։ Մեկին հղում արեք, տիկին Գալյան։ Այս ժողովրդավար երկիր է, պիտի որ լրագրողը որտեղ ուզենա մտնի։ Մի փոքր հետ հա կանգնենք։ Այսինքն լրագրողը։ Այսինքն քանի ժողովրդավար երկիր գիտեք, որ լրագրողը կարա ուզենա մտնի։ Նկատում եմ, ես օրինակ պատնեշը անցնենք եւ մտնենք այն տարած, որտեղ Ես ուղղակի մենք ուզում ենք ուղղակի ձեզ հարցեր։ Ես ձեզ ցանկանում եմ, ես ձեզ ցանկանում եմ, որ դուք շատ ավելի լավ հետազոտեք, տեսնեք, թե ժողովրդավար երկրներում ինչ կա ու մեր երկրում ինչ կա։ Եվ ինչ անենք։ Կեղծ լրագրողների, կեղծ քաղաքական գործիչների, կեղծ ընդդիմադիրների հետ որ շփվում եմ, մնացածի հետ կապված կարծում եմ հարցերը տեղին չեն։ Կեղծ ընդդիմադիրը լավ չի, բայց Ով, անուն, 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 Կտրիճ Ներսիսյանը, Կտրիճ Ներսիսյանը։ Ոչ, Կներեք, միամիտ է։